Ձեր անցյալը ձեր ապագան չէ։ Հիսուսն էլ վեր նայեց և ասաց նրան. «Ով կին, ուր են քեզ ամբաստանողները, ոչ ոք քեզ չդատապարտեց»։ Նա էլ ասաց. «Ոչ ով Տեր»։ Եվ Հիսուսն ասաց նրան. «Ես էլ քեզ չեմ դատապարտում, գնա և այսուհետև մեղք մի գործիր»։ Հովհաննես 8:10-11 խոսքեր։ Չկա մեկը առանց մեղքի, և շատ հաճախ մարդիկ ինքնահաստատվելու համար մտերմանում են կրոնի կամ աշխարհի հետ, բայց դրանք մշտապես կհիասթափեցնեն մեզ։ Ի վերջո, մեղքը և կրոնը կդավաճանեն մեզ։ Հովհաննես 8-րդ Հիսուսը արժանապատվություն, զորություն և պատիվ շնորհեց մի անանուն կնոջ, որը հայտնվել էր հանրության ուշադրության կենտրոնում։ Հիսուսը նայեց երևացողից այն կողմ և հրաժարվեց նրա ներկա վիճակը որպես մշտական վիճակ ընդունելուց։ Ըստ էության, նա կնոջն ասաց. «Քո անցյալը քո ապագան չէ։ Գնա և այլևս մեղք մի գործիր»։ Մեղքը քո անցյալն էր, բայց բարեպաշտությունը քո ապագան է։ Գերությունը քո անցյալն էր, բայց ազատությունը քո ապագան է։ Ամոթը քո անցյալն էր, բայց արժանապատվությունը քո ապագան է։ Մերկությունը քո անցյալն էր, բայց շքեղության հանդերձանքը քո ապագան է։ Հիսուսը շատ ավելին է անում, քան պարզապես այս կնոջը ներելը։ Նա նրան ազատ է արձակում։ Ազատությունը սկսվում է ներումից։ Երբ ազատվում ենք մեղքի կապանքներից, շնորհքը մեզ առաջ է տանում, որպեսզի մեղքն այլևս ծուղակը չգցի մեզ։ Սկզբում Հիսուսը մեզ ողորմություն է ցուցաբերում, այնուհետև զորացնում է շնորհքով, որովհետև մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Հովհաննես 6:14։ Ողորմությունը լուծում է այն ամենի հարցը, ինչ մենք արել ենք, իսկ շնորհքը լիազորում է մեզ վարվելու այնպես, որ պատվենք այն, ինչ Հիսուսն արեց մեզ համար։ Աստծո ողորմությունը և շնորհքը տալիս են մեզ զորություն, հետևում թողնելով մեղավոր կյանքը և ոտք դնելու նրա ապագայի և հույսի մեջ։ Մեզ տրվել է շնորհք, մեր նախկին գերության զորությունը քանդվել է, ժամանակն է հավատ տալու Քրիստոսին, մեզ ազատող խոսքերին ավելի քան շղթաների զորությանը։ Դրանց իշխանությունը ձեր կյանքում այնքան մեծ չէ, որքան նրա իրավունքները ձեր նկատմամբ։ Համարձակվեք հավատալ և հետևում թողել ձեր անցյալի ստվերները։ Եկեք աղոթենք։ Երկնային Հայր, շնորհակալություն, որ ներում ես ինձ և շնորհում ես ապագա։